Սա եղա փակ, հա, որովհետև Ստեյության մենք հարությունը չտեղեկացավ այդ արդյունքների մասին։ Հիմա սա խնդիր է, որովհետև քնիչ հանձնաժողովները ընտրում են այնպիսի թեմա, որ ունի հանրային հնչեղություն, որ ունի հանրային պահանջ, այսինքն հանրությունը հստակ պահանջ է տեսնում քննելու փաստերը, թե ինչու են տեղի ունեցել, ինչպես են տեղի ունեցել, Եվ որոնք է եղել այն հանգամանքները, որոնք ազդել են իրավիճակի նման հանգուցալուցման վրա։ Հիմա մենք հասկանում ենք, որ մեր ուժային կառույցները թերևս բացասական դիրքորոշում են հայտնել այդ առումով, որպեսզի փակ լինի զեկույցը և առաջարկները։ Կարող ենք ենթադրել, թե ինչով է սա պայմանավորված, այնտեղ կարող է լինել տեղեկատվություն, որը ուղիղ մեզ կարող է տանել արտաքին քաղաքականության դաշտ, բնականաբար նաև մեր էգզիստենցիալ վտանգը հաշվի առնելով, հա, մեր ոչ բարեկամական տրամադրված պետություններից, կարող ենք տեղեկատվության շատ ավելի փակելու անհրաժեշտություն ունենալ, միևնույն ժամանակ, առաջարկում է այս աշխատությունը դիտարկել այդ զեկույցի առնվազն հարության համար հասանելի հատվածի հրապարակում։ Այստեղ կարող են ֆիլտրել, հա, պատկան մարմինները, ձևակերպումները, բայց ընդհանուր խնդիրները խորքային հնարավոր է հասանելի բաց տիրույթում ներկայացնել հանրությանը։ Այստեղ մենք նաև խնդիր ունենք 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի հետ կապված, ինչու, որովհետև այստեղ խորհրդանական ընդդիմությունը չի մասնակցելու, հետևաբար այս հանձնաժողովը բավարարաչափ արդյունավետ չի կարող լինել կատարել իր գործառույթը, նորից ինչու, որովհետև վերահսկիչ այս հանձնաժողովները, վերակնիչ այս վերահսկիչ հանձնաժողովները իրենք իրենց գործառույթը առավել արդյունավետ իրականացում են եւ խորհրդանական ընդդիմությունն է այդտեղ լինում, որտեղ առավելաչափ խորհրդանական ընդդիմության գործիքակազմ է։ Ուրեմն բանավոր եւ գրավոր հարցերով հանդես գալու հնարավորություն ունեն մեր խորհրդանի ներկայացուցիչները, երբ այդ հարցադրումները տեղի են ունենում, բանավոր մենք դրան տեղեկանում ենք օնլայն ռեժիմով, բայց երբ գրավոր են տեղի ունենում, մենք առանձին հատվածական որոշ պատգամավորների սոցիալական հարթակների միջոցով կարող ենք դրա մասին տեղեկանալ։ Սա նույնպես խնդիր է։ Աշխատություն առաջարկում է, որպեսզի այստեղ նորից լինի ինստիտուցիոնալ ձևաչափ, այսինքն որի առնվազն ազգային ժողովի կայքը ամսական կտրվածքով կամ երամսյակային կտրվածքով ցույց տա այն բոլոր հարցումները, որոնք արվել են, որպեսզի հարությունը հնարավորություն ունենա հետևելու, թե օրինակ պատգամավորները որ խնդիրների վրա են իրենց ուշադրությունը հրավիրել, ինչու են հրավիրել, ինչպիսին է եղել գործադիրի արձագանքը, ինչքանով է գործադիրը իր գործառույթները իրականացնել անվտանգային ոլորտի արդյունավետ կառավարման արդյունքայնության հիման վրա։ Եվ սա բնականաբար նաև կամրապնդի ազգային ժողովի և հարության միջև փոխադարձ կապը։ Հանրակրելի ինստիտուտի մասին ենք մենք խոսում նաև այս աշխատության մեջ, կարևորելով հանրակրելի քննման մշտական հանձնաժողով ստեղծելու անհրաժեշտությունը, ինչու, որովհետև հանրակրելի ինստիտուտը բխում է առաջին հերթին հարության պահանջից, այսինքն այստեղ հարությունն է առաջնային, ուրեմն, հայտը ներկայացնում, և շատ կարևոր է, որպեսզի սա ընդհանրապես ժողովրդավար, առավել առաջադեմ ժողովրդավար պետություններում ընդունված է այս կարգը, որ պիտի լինեն հանրագրեր քննող առանձին հանձնաժողովներ։ Ուրեմն դրամապանակի նաև իշխանությունը, որ իրականացնում է ազգային ժողովը, այստեղ բնականաբար այն բոլոր հատվածները, որոնք վերաբերում են սպառազինությունների ձեռքբերմանը, զինատեսակներին, այսինքն պարզ է, որ այս ամենը փակ ծրարով է արվում, փակ ռեժիմով է արվում, որովհետև իր մեջ ունի բավարարաչափ գաղտնիության ռեժիմ։ Միևնույն ժամանակ, որպիսի խորհրդանը կարողանա իր գործառույթը այստեղ իրականացել արեստավար, մենք պիտի գնանք քաղաքացիական փորձառության տարի ամրապնդման ճանապարհով, այսինքն պատգամավորները, մասնավորապես այն պատգամավորները, որոնք անդամ են, ուրեմն, գլխադասային հանձնաժողովների, նրանք պետք է պարբերաբար արտասահմանյան ուսումնական հաստատություններում կրթվեն, նրանք պիտի այս և նաև այդ արտասահմանյան ուսումնական կրթական հաստատությունների, ուրեմն, որակները պիտի ներդրվեն նաև մեր կրթական համակարգերում,
Այսինքն միայն բավարարել այն հանգամանքով, որ խորհրդանը կա եւ կա պատգամավորական, ուրեմն մանդատ, հա, եւ տվյալ պատգամավորը ի պաշտոն է ներկայացում տվյալ գլխադասային հանձնաժողովի անդամ, դեռևս բավարար չի ասելու, որ տվյալ պատգամավորը կարող է բավարարաչափ արդյունավետ իրականացնել իր, ուրեմն, գործառույթները. Շատ